Հալելույա, Աստված օրհնի ձեզ, ելներս, հեսա կմիանան մեր ժողովուրդը և կսկսենք խոսել, ծառայել, աղոթել։ Հալելույա, Տեր օրհնի, ողջունում եմ ձեզ, ելներս։ Շուտով կմիանանք, շուտով կխոսեմ, թող միանան մեր քույր եղբայրները։ Ճիշտն ասած, անցած երկուշաբթի ուղի եթեր չմտա, եթե ոմանք տեղյակ էին, ծննդյանս օրն էր, այդպես մի փոքր հանդիպում ունեինք, հավաքվել էինք, որոշել էինք, շփվեինք, մի խոսքով հարմար չեղավ, չկարողացա այդ օրը ուզում էի, որ զապիս անեի, թողեի, այդ օրը դնեի ուղի եթեր, բայց որոշեցի սենց ավելավա կենթանի շփում լինի։ Մի խոսքով, դա անցած շաբաթվա երկուշաբթի օրվա մասին, որ չէինք մտել ուղի եթեր դրա համար։ Այս երկուշաբթի էլ կներեք դրսում էի մի քանի գործեր ունեի պետք անեի ու դրանից հետո արդեն տեսա, որ ժամը չեմ հասցնում, 7:30 դրեցի այսօրվա ուղի եթերը։ Աստված օրհնի ձեզ, ելներս։ Մենք բանտերի ծառայության վերականգնողական կենտրոնի ծառայության կարիքավորների, կարիքների, թմրամոլների, ալկոհոլիկների, արբեցողների համար, խաղամոլների, շնացողների համար մենք կմիաբանվենք, հիմա շուտով կաղոթենք, ելներս մենք ծառայում ենք, գործը շատ է, պատկերացրեք իրականում չգիտեմ, կարանտինը, սահմանափակումներ, բայց մեր ալկոհոլիկները և թմրամոլները ակտիվացել են, պատկերացրեք իրոք այնքան շատ գործ կա, սիրելիներս, աղոթք, այցելություն, հանդիպումներ, մի խոսքով մեր գործը չի կանգնել, մեր գործը ավելի է շատացել, դուք գիտեք, շատերը չեն աշխատում, տանն են մնում, տանը մնում են խմողը, շատ է խմում թմրադեղերը, օգտագործողները, շատ են օգտագործում պարապները նստած հեռախոսով, ովքեր որ խաղամոլությունով են զբաղվում, տանը նստած պարապությունից, ինչքան որտեղից ինչ գումար կա հայթայթում են, հեռախոսով կրվում են, տանը նստած, պատկերացնում եք, մի խոսքով գործը շատ է, բանտերում, գաղութներում, գործը շատ, կալանավորները փրկության կարիք ունեն, զանգում են, դիմում են հարազատները, ծնողները, մի խոսքով Աստված օրհնի ձեզ, ելներս, քանի այս երկրի վրա ենք, էսա, պետքա ծառայենք, խնդրում եմ մի թուլացեք, խնդրում եմ եկեք հավատարիմ լինենք, մաքուր սրտով ծառայենք մարդկանց, ծառայենք կործանվածներին։ Հիսուսը մի լավ բան ասեց, ես եկա, որ փնտրեմ և գտնեմ կորածին։ Աստվածաշունչն ավելի շուտ ասում, որ Հիսուսը եկել է փնտրի ու գտնի կորածին ու փրկի կորածին։ Մենք այսօր իրականում այդ գործը պետք է շարունակենք, այդ նույն գործը շարունակվում է, պետք է փնտրենք, գտնենք ու փրկենք կորածներին, իհարկե Հիսուս Քրիստոսով։ Ուղղակի այդ ամեն ինչի մեջ ուզում եմ, որ ես ու դու մաքուր սրտով ծառայենք, ես ու դու անկեղծ սրտով ծառայենք, ու իմ առաջնորդ, իմ հովիվ Էդիկ Պետրոսյանն էլ շատ սիրում էս
թեման սրտի մաքրության մասին, սրտի մասին շատ էր խոսում Էդիկ Պետրոսյանի թեմաները, եթե լսել եք սիրելիներս, այսօր նաև ես եմ ուզում մի փոքր մաքուր սրտի մասին, ուղիղ սրտի մասին խոսեմ, որովհետև տեսնում եք սիրելիներս, կյանքում ու կյանքի ընթացքում ինչպիսի իրավիճակներ կարան փոխվեն տես ուղիղ եթերներով, եկեղեցի այցելելով, առաջի դարում եկեղեցին հալածվելով, փախած լինելով, ժայռերում հավաքվելով, մի խոսքով, բայց մաքուր սրտով հավատքը, անկեղծ սրտով հավատքը, հավատարմությունը, անկեղծ սրտով օրհնել է մեզ, բերել է, հասցրել է, փոխանցել է մեզ ավետարանը։ Ու ես ու դու էլ այսօր ինչքան էլ հալածանքներ լինեն, ինչքան էլ փորձություններ լինեն, հիվանդություններ, այո վիրուսներ եւ այլն, բայց մենք մաքուր սրտով պետքա կարողանանք ծառայենք։ Ոչ թե ասենք լավ է ծառայություն չկա, օխ այս շաբաթ էլ կմնանք տանը դիվանին օրինակ էլի դիվանում մի քիչ պարկած ինձ հարմարավետ նստած կլսենք ծառայությունը կամ մի խոսքով զոհաբերության սրտի մասին է նաև զոհաբերել տարբեր իրավիճակներում, եթե այն ժամանակ տրանսպորտ էիր նստում, մեքենատ էիր նստում, բենզին էիր ծախսում, տրանսպորտի գումար էիր ծախսում, զոհաբերություններ էիր անում, այսօր չլինի այնպես, որ ասենք, ախ ինչ լավ է ծառայություն չկա, չենք զոհաբերի, չենք հոգնի ծառայության, չենք գնա, մի խոսքով սրտերս քննվում է այսօր, ծերներս, Աստված օրհնի ձեզ։ Եկեք ես կուզենամ նախ եւ առաջ աղոթենք մեր թմրամոլների, ալկոհոլիկների, բանտարկյալների, մեղավորների համար, կախվածության մեջ լինողների համար ծերներս, որտեվ այնպիսի զանգեր ենք ստանում, այնպիսի խնդրվածքներ, աղոթքի կարիքներ, ծերներս, պատկերացրեք այսօր կարող է քո ձեռքը երկար չի հասնում ինչ որտեղ, բայց քո հոգին, քո մեջի հոգին, աղոթքի հոգին մեծ գործ կարանի եւ քո հավատքի ձեռը Աստծո հոգով շատ տեղեր կարա մտնի ու դևը կարա կապված լինի անկախ նրանից դու որտեղ ես կարա դևին դու կապես, հրամայես, քանդես սատանայի գործերը եւ քանդված լինի եւ կապես կապված լինի եւ արցակես արցակված լինի, դա Աստծո խոսքն ասում, որ մենք այդ իշխանություն ունենք։ Ուզում եմ այսօր միասին աղոթենք մեր բանտարկյալների համար, թմրամոլների համար, ալկոհոլիկների համար, խաղամոլների, շնացողների համար, ինչի ոչ սրտանց աղոթքը պատասխանվում է, արդարի աղոթքը շատ բան է կարողանում անի, միաբանվենք աղոթենք բոլոր կարիքների համար, եթե ունեք կարիքներ դուք էլ կարող եք միացնել ձերներս, կարող եք բաժնեկցել ձեր ընկերներին էլ այս էջը, այս ուղիղ եթերը կարող եք ուղարկել, կիսվեք ձեր ընկերների հետ, ձեր էջերում էլ նաև կիսվեք, որ եթե մարդիկ կլինեն, որ կունենան այդպիսի կարիքներ, ինչի ոչ թող լսեն, թող միաբանվեն, իրանց մեղավորների համար աղոթք բարձրացնենք ու մենք այսօր կանչված ենք գնանք մինչև վերջ։ Սիրելի Հիսուս, օրհնում եմ քեզ, սիրելի Հիսուս, փառավորում եմ սուրբ անունդ, Տեր իմ Աստված, քույրերիս եւ եղբայրներիս հետ միասին, ովքեր որ միաբանվել են, աղոթք ենք բարձրացնում Տեր, նրանց մեղավորների համար, նրանց հիվանդների, նրանց կարիքավորների համար, Տեր ամեն թմրամոլի, ամեն ալկոհոլիկի համար, ամեն բանտարկյալի, ամեն խաղամոլի ու շնացողի համար, այսօր կանգնում ենք քո գայի առաջ, խնդրում ենք անկեղծ սրտով Տեր, նրանց փրկությունն ու ազատագրումը Տեր, մենք տեսնում ենք ընտանիքի արազատների բարեկամների անհուսությունը, որ նրանք անհույս են, այլևս չգիտեն ինչ անեն իրանց մեղավորի հետ, խնդրում եմ իմաստություն տուր, խնդրում եմ սովորեցրու ծնողներին, արազատներին, կանանց, զավակներին ճիշտ վարվեն մեղավորների հետ եւ խնդրում եմ Տեր իմ Աստված խառնվի միջամտի, որ ամեն ագրեսիա, որ թմրամոլների, ալկոհոլիկների միջոցով, խաղամոլների միջոցով, բանտարկյալների միջոցով կարողանում է վնասել ընտանիքների անդամներին, բարեկամներին ու արազատներին, Հայր ձեռքդ մեկնիր,
ազատագրիր, բժշկիր, խաղաղություն բեր Տեր, որ այդ ագրեսիան դադարի Տեր մարդկանց մեջից, այդ դևերը, որ բռնել են թմրամոլության դև, ալկոհոլի դևը, որ բռնել է ու խառնաշփոթ է ստեղծել մարդկանց տների մեջ, վախեր է բերել մարդկանց տների մեջ, ծնողները վախեցած կանայք, վախեցած սարսափած չգիտեն ինչպես վարվեն մեղավորի հետ, թմրամոլի հետ, Հայր քանդիր այդ սատանայի զորությունը, քանդիր այդ սատանայի գերությունը մարդկանց կյանքերի մեջից, Հիսուս Քրիստոսյանով, թող մեղավորը դուրս գա այդ գուբից, դուրս գա այդ խավարից, եւ ոնց որ քո խոսքն ասում, ահա մենք մեզ ուղարկիր Տեր, մեզ ուղարկիր գնանք եւ ավետարանիդ լույսը տանենք, այդ անհույս տեղերը հույսը տանենք Տեր, փառավորվիր սիրելի Հիսուս, մեր Աստված, անհույս տեղերը հույս վարի եւ այն գերությունը, որ եկել է բռնել է մարդկանց որդիներին, մարդկանց զավակներին, մարդկանց ամուսիններին, Հիսուսի անունով թող որ քանդված լինի նրա գերությունը, նրա կապանքները փշրված լինեն, թմրամոլը ազատ լինի եւ ասի փառք ես Հիսուս, ալկոհոլիկը ազատ լինի եւ ասի փառք ես Հիսուս, ես ազատ եմ, խաղամոլը, շնացողը, բանտարկյալը ազատ լինի այդ գերություններից, այդ մտածելակերպից եւ ասի փառք ես Հիսուս, ես ազատ եմ քո շնորհիվ, ես Տիրոջ հզոր զորությունն ու ներկայությունն եմ հրճակում նրանց կյանքերի վրա, որ ծնողների արցունքները չորանան, կանանց արցունքները վախերը չորանան եւ հեռանան այդ վախերը, երեխաների այդ սարսափած վիճակը, որ լսում են այնպիսի բաներ, որ չպետք է լսեն իրանց տան խոսակցությունները, թող որ Տեր Հիսուս խաղաղությունը դու սերդ հագնի այդ ընտանիքներում, Հիսուս, Հիսուս Դավթի որդի ազատիր թմրամոլներին, Հիսուս Դավթի որդի ազատիր ալկոհոլիկներին, ազատիր մեղավորներին, մահվան ձորում գնացողներին, մահվան գուբի մեջ գնացողներին ազատիր Տեր Հիսուս, խնդրում եմ Տեր խաղամոլներին Տեր, արթնացրու Տեր իմ Աստված, արթնացրու իրանց ֆինանսների, իրանց ընտանիքների վրա ծախսեն, իրանց հարազատների վրա ոչ թե կազինոներում, ոչ թե խաղադրույքներում Տեր, խնդրում եմ շնացողների համար, աղջիկների թե տղաների Տեր, որոնք շնությամբ են բռնված, որոնք ընկերուի սիրածներ են պահում, բայց իրանց ընտանիքներին ուշադրություն չեն դարձնում, քանդիր այդ գերությունը Տեր, քանդիր այդ շղթաները, քանդիր այդ դժոխքից ուղարկած կապանքները մարդկանց կյանքերից, մտքերից, սրտերից, գործերից, քանդված թող լինի Հիսուսի անունով, փառավոր Աստված շնորհակալ ենք, փառավոր Հիսուս շնորհակալ ենք քեզ, հալելույա, օրհնում ենք քեզ Տեր Հիսուս, փառք քեզ Աստված ջան, հալելույա, ամեն, սիրելիներս Աստված օրհնի ձեզ, հավատացեք ձեր աղոթքի պատասխանին սիրելիներս, թող Աստված օրհնի ձեզ եւ լցնի ձեզ հույսով, իր հույսով, ոչինչ ձեր լացերը, ձեր արցունքները ուրախության են փոխվելու սիրելիներս, ձեր լացերը, ձեր տառապանքները ուրախության են փոխվելու, քո թմրամոլը դարձի է գալու, քո ալկոհոլիկը դարձի է գալու, քո մեղավորը, քո գերին, քո խաղամոլը, քո բանտարկյալը դարձի է գալու, փրկվելու, դու ես ուրախ օրեր ունենալու, չասես իմ ուրախ օրերը վերջացել են, չասես իմ ուրախ օրերի ժամանակները այլևս չեն դառնա, գալու է ժամանակ, դու ես ուրախանալու, դու ես օրհնվելու, դու ես վկայելու, որ իմ երեխան, իմ ամուսին, իմ հարազատ, իմ որդին, իմ դուստրը այսօր ազատ է ու փրկված, Հիսուս Քրիստոսյանով ես օրհնում եմ քեզ ու սպասում եմ այդ հաղթանակներին եւ աղոթում եմ նաեւ բոլոր հիվանդների համար, ում տներում որ ջերմություն ունեցողներ կան, ում տներում որ վարակակիրներ կան, հիվանդներ կան, աղոթում եմ իրանց համար, իրանց բժշկության համար, դու չես մեռնի, դու կապրես, դու թոքաբորբ չես լինի, դու բժշկված կլինես, այ կարող եմ միտեղ լսել ես որ նույն քո վիճակին մարդը թոքաբորբ ընկավ ծանրացավ վիճակը, քեզ աղոթում եմ, օրհնում եմ, որ դու բժշկված ու օրհնված լինես եւ ոչ թե թոքաբորբ լինես Հիսուս Քրիստոսյանով, կամ եթե կասել բժշկված Հիսուսյանով, հալելույա, ամեն,
Աստված օրհնի ձեզ սիրելիներս։ Տերը օրհնի, շատ լավ ժամանակ ունենանք իրար հետ։ Մենակ խնդրում եմ մի թուլացեք, մի հիասթափվեք։ Սա մի ճանապարհ է, որ ես ու դու պետք է անցնենք։ Պատկերացնում եք Հիսուսը Գողգոթայի ճանապարհին, երբ որ ծեծ էր ուտում, երբ որ ձեռ էին առնում, երբ որ թքում էին նրա վրա, երբ որ ծաղրում էին, պատկերացրեք Հիսուս ասեր. «Վերջ, վերջ, կանգնեք, այլևս մի հարվածեք, այլևս մի տարեք խաչելու, ես հանձնվում եմ»։ Պատկերացնում եք ինչ կլիներ մեր վերջը։ Դրա համար նա մինչև վերջ գնաց դեպի խաչը։ Մենք էլ մինչև վերջ պետքա գնանք իր հետևից, չհանձնվենք, անկախ նայած ինչ իրավիճակներ լինեն, սիրելիներս։ Աստված օրհնի ձեզ։ Ես այսօր ուզում եմ մի փոքր սրտի մասին խոսամ։ Սրտի մասին, սիրելիներս, որը շատ կարևոր է մեր համար, քրիստոնյաներիս համար։ Գիտեք հետաքրքիրը որն է։ Դուք կարող եք ճիշտ ճանապարհով քայլել, դուք կարող եք լավ բաներ անել, դուք կարող եք ճիշտ քայլեր անեք, դուք կարող եք ճիշտ բաներ խոսեք, դուք կարող եք ընդհանրապես խնդիրը ներկայացնելով ճիշտ լինեք այդ խնդրի մեջ, բայց ձեր սիրտը կարա ծուռ լինի, սիրելիներս, բայց ձեր սիրտը կարա ուղիղ չլինի, սիրելիներս։ Այսօր ես ուզում եմ խոսամ, որ ամեն իրավիճակի մեջ քննենք մեր սրտերը, ինչպես Աստվածաշունչն է ասում, այնտեղից է կյանքի աղբյուրը։ Գիտեք, Առակացի 23:19 գրված է. «Լսիր դու, որդյակս, իմաստուն եղիր եւ ուղղիր ճանապարհիդ մեջ քո սիրտը»։ Երբ որ ես այս խոսքերը կարդում էի օրերից մի օր, տարիներ առաջ էր, գիտես, կարդում էի եւ հանդիպեցի այս տեղին, որ ուղղիր ճանապարհիդ մեջ քո սիրտը, որդյակս։ Ու երբ որ ես սա կարդում էի, ուշադիր կանգնեցի ու ասացի՝ մի րոպե, շատ տեղեր Աստված ուշադրությունը դարձնում մեր ուշադրությունը դարձնում է ճանապարհի վրա, ու ասում է՝ ուղղիր քո ճանապարհները։ Ուղղիր քո ճանապարհները, դու սխալ ես գնում, դու ծուռ ես գնում, դու անդունդ ես գնում, դու դժոխք ես գնում կամ դու չգիտեմ մեղքի մեջ ես գնում, ուղղիր ճանապարհդ։ Բայց գիտես, տեղ երբ որ հանդիպեցի, կարդացի, հանդիպեցի այս մի բանին, որ ուղի ճանապարհիդ մեջ քո սիրտը։ Փաստորեն ճանապարհի մեջ ճանապարհը շատ ճիշտ էր։ Ներողություն, ճանապարհը շատ ճիշտ էր, ճանապարհը ուղիղ էր, Աստված ճանապարհին բան չասաց, Աստված ասեց՝ ճանապարհիդ մեջ դու ամեն ինչ ճիշտ ես անում, դու ճիշտ ճանապարհով ես գնում, բայց այդ ճանապարհիդ մեջ ուղի քո սիրտը։ Ու Աստված տեսել էր, որ սրտի միգուցե սրտի ծռություն կար, սրտի կեղծավորություն կար, սրտի չարություն կար կամ չգիտեմ դրդապատճառները վատն էին, ու Աստված այստեղ ուղղություն է տալի, ասում է ճանապարհդ լավն է, դու միգուցե հավատում ես, ճանապարհդ լավն է, դու միգուցե կարդում ես, ճանապարհդ լավն է, դու միգուցե զոհաբերում ես, ճանապարհդ լավ է, դու միգուցե օգնում ես մարդկանց, բայց քո սիրտը վատն է, սիրելիս, քո սրտի դրդապատճառները վատն է, այդ ճանապարհը թող մնա, ճիշտ ես անում, լավ ես անում, այդտեղ շարունակի, բայց այդ ճանապարհիդ մեջ սրտի դրդապատճառը ուղղիր։ Դու ինչ-որ բան ստանում ես, չէ՞, դու ինչ-որ բան վերցնում ես, չէ՞, մենակ այս խոսք, այս ամբողջ ծառայությունը, այս ամբողջ քարոզը կարա մեզ ինչ-որ բան սովորեցնի։ Առակացի 23:19 նորից եմ կարդում. «Լսիր, որդյակս, իմաստուն եղիր եւ ուղղիր ճանապարհիդ մեջ քո սիրտը»։ Շատ կարևոր է, սիրելիներս, ոնց որ գնում ենք, այո, միգուցե Աստված չի ասում փոխիր ճանապարհը, լավ ես գնում, ասում է, բայց տեղ ասում է բաներ կա, պետքա մոտիվներ կա, դրդապատճառներ կան, պետքա փոխվեն։ Ու ես ու դու չպետք է առամարենք, սիրելիներս, չպետք է առամարենք, ասենք դե ճիշտ ճանապարհով են գնում, վերջ։ Հələ հիշեք մի տեղ կարդամ, արեք միասին ավելի շուտ մի տեղ կարդանք, սիրելիներս։ Ասում է, նայեք ինչ հետաքրքիր տեղ է։ Նայեք ինչ հետաքրքիր տեղ է, սիրելիներս։ Մատթեոս 7:21-23-ը ոչ թե ամեն ինձ Տեր, Տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Ու շարունակությունը 22-րդ խոսքը Մատթեոս 7-ի, տեսեք ինչ ասում, ասում է շատերը կասեն ինձ այդ օրը,
Տեր, չէ որ քո անունով մարգարեացանք, մարգարեանալը դա ուղիղ ճիշտ ճանապարհն է, սիրելիներս։ Չէ որ քո անունով մարգարեացանք, դա ճիշտ ճանապարհ է։ Քո անունով դևեր անեցինք, դա ճիշտ ճանապարհ է, սիրելիներս։ Չէ որ քո անունով շատ զորություններ գործեցինք, չէ որ դա ճիշտ ճանապարհն է։ Եվ ես այդ ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից դեն գնացեք ով անօրենություն գործողներ։ Ու այստեղ հետաքրքիր է դրա վերևում զգուշացնում է մեզ Աստված, ասում է զգուշ մնացեք սուտ ծառայողներից, սուտ մարգարեներից, որ գալիս են ձեզ մոտ ոչխարների անդերսներով, բայց ներսևանց այս սրտի հարցը նայ, գալիս են ձեր մոտ ոչխարների անդերսներով, սա ուղիղ է, ճիշտն է, ուղիղ ճանապարհն է, մարգարեանում են, ծառայում են, զորություններ են անում, հրաշքներ են անում, դևեր են անում, բայց ասում է, բայց ներսից ապշտակող գայլեր են, ներսից, ներսը մեր սիրտն է, ներսի վիճակը մեր սրտի վիճակն է, սիրելիներս, դրա համար ասում է դրսևանց գառներ են, բայց ներսևանց հափշտակող գայլեր են, դրսևանց գառներ, ներսևանց գայլեր, դրա համար ասում է գործներդ միգուցե ճիշտ է, ճանապարհներդ միգուցե ուղիղ է, բայց ձեր սիրտը ուղղելու կարիք կա, ձեր դրդապատճառները ուղղելու կարիք կա։ Ես մեկ ասում եմ, սիրելիներս, ձեր հեռախոսի մեջ, ձեր ընկերների, ձեր հեռախոսի կոնտակտների մեջ նայեք, ինչքան համարներ կան, որոնք ձեզ են պետք, ու դուք դրան պահել եք, որովհետև հայ մի հատ հարց լինի, բա իրան զանգեմ, բայց ում որ դու ես պետք, հասկանում ես, իրանց համարները ջնջում ես քո հեռախոսից։ Նկատել եք դա սրտի դրդապատճառ է, ով որ քեզ է պետք, հասկանում ես, դու իր հեռախոսի համարները գրում ես քո հեռախոսի մեջ, բայց ում որ դու ես պետք, ասում ես, դե ես իրան պետք եմ թող ունենա, էլի իմ համարը, ես իր համարը խի ունենամ։ Սա փոքր մի դրդապատճառ էր, որ մի օր Աստված ինձ սովորացրեց, բացեց, ու ես նկատեցի համարներ կա չեմ գրում, որովհետև ես եմ իրանց պետք, բայց համարներ կան, որ իրանք են ինձ պետք, ես գրում էի իմ մոտ, ու Աստված սովորացրեց, ասեց սրտի դրդապատճառը փոխիր Արտուր, ու ես ապաշխարեցի, ես ասացի կներես Տեր իմ Աստված, չպետք ասես ջոկողություն դնեմ, հասկանում ես։ Իհարկե գործնական կան բաներ, որ համարներ պետք է ունենաս, որ զանգես, կապնվես, ես չեմ ուզում ծայրահեղության մեջ ընկնենք, բայց նայեք մոտիվները շատ անգամ, սրանից օգուտ կա սրա հեռախոսը ունենանք, սրանից օգուտ չկա սրա հեռախոսը ջնջենք։ Սա փոքր ուղակի մի բան, սիրելիներս, մեր սիրտը պիտի ուղենք, մեր սրտի դրդապատճառը պիտի ուղենք, դրա համար Աստվածաշունչը ասում է, քո ճանապարհը լավն է, ում համար ուզում ես գրի, ում համար ուզում ես մի գրի, բայց սրտի դրդապատճառը փոխի, խնդրում եմ։ Ամեն, մյուս տեղն եմ ուզում կարդամ, նայեք, Աստվածաշնչում Հոբի 15-ի 12-ն է, 11, 12, 13, լավ, 3-ն է կարդամ։ Միթե քեզ քիչ են երևում Աստծո մխիթարությունները եւ քեզ հետ խոսած մեղմ խոսքերը, ուր է տանում քեզ քո սիրտը եւ ինչ են ակնարկում քո աչքերը, որ հոգիդ Աստծո դեմ ես դարձրել, այդպիսի խոսքեր ես հանում բերանիցդ։ Սիրտդ ասում է քեզ ուր է տարե, 12 խոսքը, ուր է տանում քեզ քո սիրտը։ Ու ես մի հատ հարց եմ ուզում քեզ տամ, սիրելիս, ու պետք չի ինձի պատասխանես, ուղղակի քննի քո սիրտը, ուր է տանում քեզ քո սիրտը։ Ուր է տանում քեզ քո սիրտը։ Հոբի 15-12, կարաս մոտդ նշես, ու էսի անգամ կարաս սառնարանիդ կպցնես, գիտես էսի շատ ուժեղ խոսք է, որ գնաս գաս ու այս խոսքի վրա խորես, ուր է տանում ինձ իմ սիրտը, ոչ թե ուր է տանում ինձ իմ գործերը, այլ ուր է տանում ինձ իմ սիրտը, որովհետև վերջը վերջո ինչքան էլ լավ բան անես, սրտի դրդապատճառով ես, սիրելի, սրտի դրդապատճառով ես դու կամ պարգևատրվելու, այսպես ասեմ, կամ դատվելու։ Մի հատ Մայր Թերեզան լավ բաներ ունի, ասում է ես բորոտին ընդհանրապես ձեռք չէի տա, դաժե 1000 ֆունտով, 1000 ֆունտ էլ որ տային, ես բորոտին չէի կպնի, բայց ի սեր Աստծո ես կանեմ դա Հիսուսի համար անվճար,
Հասկանում ես, այս սիրտը, սրտի դրդապատճառը գիտես, ու անկեղծ ասում է, ես ոչինչ չէի անի մեղավորին անգամ միլիոններ տային, բայց Հիսուսի համար ես անվճար կանեմ, բորոտին ոչինչ չէի անի ես, եթե միլիոններ էլ տային, բայց ես Աստծո սիրո համար անվճար էլ կանեմ, գիտես այսօր կամավորությունը չեմ ուզենա, որ կորի եկեղեցիներից, հավատքի մեջից, մարդկանցից, քրիստոնեական կյանքից, կամավորությունը չեմ ուզենա կորի, գիտես տարիներով կամավորականներ ենք եղել ու մինչև հիմա էլ կամավորական կարանք վազվզենք այստեղ այնտեղ, գիտես կամավորների հաշվին սիրելիներս, մեծ գործ արվում է երկրի վրա ու Հիսուսը հորից ոչ մի բան, ոչ մի հարստություն, ոչ մի չգիտեմ վճար չեր ուզել, որ դրա փոխարեն ինքը խաչվեր։ Գրված է, որ նա մեզ ձրի սիրեց ու գրված է, որ նա մինչև վերջ սիրեց, սիրելիներս։ Ամեն դրա համար այս կամավորականությունը չեմ ուզենա, որ վերջանա մեր մեջից, չեմ ուզենա այդ սիրտը կամավորական վերջանա, եկեղեցիներում գործերա պետք լինում անել, եկեղեցիներում ծառայությունները պետք լինում անել, ես չեմ ցանկանա, որ հասկանում ես աշխատողների կամ տվյալ պահին թիմային պակասություն ունենանք սերներս ու կամավորների հաշվին մեծ գործ արվել մինչև օրս անգամ Պողոս Առաքյալն ասում շատ լավ ասում է ինչ որ ինձի դաժե ձեռ էր տալիս ես աղբամ արեցի մենակ թե Քրիստոսին շահեմ այսինքն այն օգուտել ինչից որ օգուտել ունեի այս օգուտն էլ ինձանից հեռացրեցի միայն թե Քրիստոսին շահեմ բայց մենք չեմ ուզենա որ ես ու դու սիրելիներս ու ասենք բա մենք մի ժամ հանկարծ տրամադրենք մի հատ բարի գործ անենք այս օգուտս կկորի Այս վերջերս մի քույր կար իր եղբոր համար անընդհատ դիմում էր որ վերականգնողական կենտրոն տանեինք ծառայեինք մի խոսքով անընդհատ իր խոսքերը սա էր որ ասում էր պետք լինի գործս էլ կթողեմ հիմա կգամ մենակ թե փրկվի եղբայրս գիտես ու անընդհատ այդ աղջիկը այդ կրկնում էր ասում էր կթողեմ կգամ այս հարցը կանեմ այն հարցը կանեմ ու ես տեսնում էի որ մարդու կյանքի փրկության համար մարդը չի նայում թե ինչ կարա կորցնի ու փառք Աստծուն նման մարդկանց համար ուր է տանում քեզ քո սիրտը Հալելույա նայեք Եսայի մարգարեության 29:13-ը Եսայի մարգարեության 29:13 Եվ Տեր ասում է որովհետև այս ժողովուրդը իր բերանով է մոտենում եւ իր շրթունքներով են ինձ պատվում իսկ նրանց սիրտը էլի ուշադիր եղեք նրանց սիրտը հեռու է ինձանից հիմա ես ձեզ մի բան ասեմ սիրելիներս բերնով մոտենանք Հիսուսին բերնով շուրթերով պատվենք Հիսուսին միթե վատ բանա Միթե վատ բան ասելնես, սա ընտիր բան է, մենք պետք է փառաբանենք Հիսուսին, մենք պետք է գովերքենք Հիսուսին, մենք պետք է պատվենք Հիսուսին, մեր շուրթերից է դա դուրս գալի, բայց Աստվածաշունչը ասում է, իսկ նրանց սիրտը հեռու է ինձանից, այսինքն կան գործողություններ, որ լավ է, բայց սրտի դրդապատճառը վատն է, դրա համար ասում է, սրտի ավելցուկից է խոսում շատ անգամ շուրթերը ու ասում է դրան կարևորություն տվեք որ ինչը սրտից է դուրս գալիս սա է ցելներս ասում որ կարում է պղծի կամ սրբի հիշում եք Հիսուսին մոտեցան ուտելու համար ձեռքերը չեն լվանում եւ այլն ասեց ինչ որ մտնում է մեր ներսը մեզ չի պղծում բայց ինչ որ մեզանից դուրս է գալիս դա է պղծում ու ասում է մի տեղից չար ու դառը բաներ չի կարա ելնի մի շուրթերով չես կարա անիծես իսկ նույն շուրթերով օրհնես ծերներս սրտի ավելցուկից է դուրս գալիս ինչքան էլ ուզենաս քեզ լավ պահես ինչքան էլ ուզենաս քեզի դերի մեջ պահես ինչքան էլ ուզենաս ձևական ձևի մեջ պահես մեկը մի տեղից մեկ է դուրս է գալիս քո էությունը ցելիս դրա համար Աստված ուզում է որ փոխի իմ ու քո էությունը որ երբ որ մեր մեջից հանկարծ ինչ որ մի բան էլ դուրս գա մենք չամաչենք ցելներս ամեն Աստված օրհնի ձեզ
Դրա համար նորից եմ կարդում, ասում Աստվածաշունչը, իմ ժողովուրդը բերանով է մոտենում, շրթունքներով է ինձ պատվում, նորմալ բան է մոտենաս Աստծուն, խնդրվածքով, աղոթքով, պատվելով, բայց աննորմալ է սա երկրորդ մասը, իսկ նրանց սիրտը հեռու է ինձանից։ Ունդեղ մի հատ էլի լավ բան ասում շարունակությունում, նրանց ինձ պատվելը մարդկանց սովորացրած պատվեր է։ Զելներս, մեզ պետք է Աստծո հոգով պատվենք Աստծուն, Աստծո հոգով երկրպագենք Աստծուն, ու շատ կարևոր է ինչքան էլ մեզ սովորացրեն, որ պետք է փառաբանենք Աստծուն, երկրպագենք Աստծուն, սիրենք Աստծուն, զոհենք Աստծո համար եւ այլն, Ձերնես ինչքան է մեզ սովորացնեն, մենք այդ սովորացրածով չենք կարա գործենք սիրով ու սրտանց։ Մենք պետք է Աստծո հոգու հետ համագործակցություն ունենանք, որ կարողանանք գործենք սրտանց եւ սիրով։ Ստեղ միտեղ կա Աստվածաշնչում հանել եմ, հələ նայեք ինչ հետաքրքիր տեղ է։ Հեսա Հռոմեացիների 12-ի 9-ն է, ասում է պետք է այսպես անենք քրիստոնյաներս, այսպես անենք, ուստեղ 9-րդ խոսքը Հռոմեացիների 12-ի 9, նայեք ինչ լավ խոսք ասում, սերը առանց կեղծավորության, չար ատեք, բարին հետևեցեք, սերը առանց կեղծավորության, ու երբ որ ես այս կարդացի, հասկացա, որ կարող է սեր լինի, բայց կեղծավորությամբ։ Ինչքան խապուստիկ է, գիտես չարը, գիտես որ չարը կարողանում ես պաշտպանվես եւ այլն, բայց սերը կեղծավորությամբ որ լինի, այնքան վտանգավոր է։ Հիշում եք Հիսուսին, երբ որ համբյուրով մատնեց Հուդան, սա ավելի վտանգավոր էր, սիրելիներս, սա ավելի վտանգավոր էր, որ ասեց համբյուրով ես ուզում ինձ մատնես։ Դրա համար այս վերջերս էլ խոսել էի, որ առիթ լինի կխոսեմ ճիշտ բան ասողները, բայց սխալ սրտով։ Նա ճիշտ բան էր ասում Հուդան, ասում էր յուղը ինչի թափեցիք, յուղը աղքատներին իբր թե ճիշտ բան էր ուզում ասել, իբր թե ճիշտ սրտացավություն ուներ աղքատների հանդեպ, բայց իրա սիրտը, իրա մոտիվը սրտի սխալ էր։ Դրա համար Հիսուս ասեց լսի աղքատներին միշտ ունեք ձեզ հետ, բայց ես շուտով գնում եմ։ Գիտեք հետաքրքիրը որն է, որ համբյուրով են մատնում շատերը, համբյուրով են մատնում, ամենացավալի բանն է, երբ որ դու գիտես, որ քո թշնամին է դիմացինը, դու միշտ պաշտպանվում ես, դու միշտ զգուշ ես, դու միշտ եւ այլն, բայց երբ որ համբյուրով են մատնում քեզ, երբ որ այստեղի ասած սիրտը կեղծավորությունով է լինում, սերը կեղծավորությունով է լինում, սա ավելի վտանգավոր է։ Ու ասեմ քեզ, ելներես, այնպես չի, որ հոգին ցույց չի տալի, որ այդ սերը կեղծ է։ Այնպես չի, ինչքան էլ ուզում է ծածկես, ինչքան էլ ուզում է սիրուն ամեն ինչ դասավորես, մեկ է, կեղծ սերը Սուրբ Հոգին բռնացնում է, Սուրբ Հոգին լավ չարի գործերը ու կեղծավորությունները բռնացնում է։ Նայեք մի տեղ հեսա կարդամ, հələ ուշադիր եղեք այս տեղի վրա, էլի խնդրում եմ, հետո կարդամ, հետո կմեկնաբանեմ։ Մատթեոս 22:15-19 Այն ժամանակ փարիսեցիները գնացին Հիսուսի մոտ, այն ժամանակ փարիսեցիները գնացին նրա համար խորհուրդ արեցին, Հիսուսի համար խորհուրդ արեցին, թե ինչպես խոսքով որոգայ դնեն ծուղակը գցեն Հիսուսին, դնեն նրան, եւ իրանց աշակերտներին Հերովդեսյանների հետ նրան մոտ ուղարկեցին եւ ասեցին, նայեք, ուշադիր եղեք, տեսեք ինչ են ասում, սիրելիներս, հələ ուշադիր եղեք, տեսեք վատ բան են ասում, թե լավ բան։ Վարդապետ գիտենք, որ ճշմարիտ ես եւ Աստծո ճանապարհը սովորեցնում ես ճշմարտությունով եւ ոչ մի մարդից հոգս չունես, որովհետեւ մարդին երեսպաշտություն չես անում։ Նայեք ինչ
ճիշտ բաներ են ասում, որը Հիսուսին վերաբերվող բաներ է, սիրելիներս։ Վարդապետ, գիտենք, որ ճշմարիտ ես, Աստծո ճանապարհներն է սովորեցնում, ճշմարտությունով է սովորեցնում Աստծո ճանապարհները, ոչ մի մարդից հոգս չունես, նայեք ինչ ճիշտ բաներ են ասում, որը Հիսուսին վերաբերվող է ու Հիսուսի սազական է, շարունակությունը, որովհետև մարդի երեսպաշտություն էլ չես անում։ Իրոք Հիսուսը մարդու երեսպաշտություն չի անում, ճշմարիտ է, ճշմարտությունով է սովորեցնում ճանապարհները, Աստծո ճանապարհները, մարդից հոգս չի անում, այսինքն մարդուց կախված չի Հիսուսը։ Շարունակությունը լսեք ուշադիր, սիրելիներս։ Այնտեղ մի հատ հարց են տալի կայսրին, տանք հարց թե չէ, 18-րդ խոսքը Հիսուսի բառերը լսեք։ Եվ Հիսուսը նրանց չարությունը իմանալով ասեց. ինչու եք փորձում ինձ կեղծավորներ։ Հիսուսը լավ բան ասեցին նրանք։ Փարիսեցիները գնում են, խորհուրդ են անում, Հիսուսին լավ բան են ասում, ասում են վարդապետ դու այսպես ես ու իրոք ինքը այդպես է, չարություն չունի, ճիշտ սովորեցնում է, երեսպաշտություն չի անում, հոգս չունի մարդկան։ Հիսուսը շրջվում է այս բառերը, լսեք էլի եմ կարդում։ Հիսուսը նրանց չարությունը իմանալով ասեց. ինչու եք ինձ փորձում կեղծավորներ։ Նայ կարան լավ բան ասեն քեզ, բայց չարություն ունենան իրանց սրտերի մեջ։ Կարան լավ բան ասեն ձեզ, կարան ճիշտ բան ասեն, բայց սխալ լինեն իրանց սրտերի մեջ։ Կարան լավ բան, ճշմարտությունով, շողոքորթող լիքը բառեր ասեն, բայց Աստծո հոգին նա բռնացնում է, ասում է նրանց չարությունը իմանալով, ասեց ինչու եք ինձ փորձում կեղծավորներ։ Աստծո հոգին միշտ բռնացնում է կեղծը, սիրելիներս, անկախ նրանից ինչքան էլ շողոքորթող քաղցր ձևի, Հիսուս դե դու լավն ես, դու սխալ չես ասում, դու ճիշտ ես, դու մարդկանցից հոգս չունես, երեսպաշտություն էլ չես անում, լավ բան էին ասում, ճիշտ բան էին ասում։ Դրա համար ես միշտ ասում եմ, ամեն ճիշտ չի, որ ճշմարիտ է։ Ամեն ճիշտ չի, որ մաքուր է։ Ամեն ճիշտ խոսակցություն չի, ճիշտ, այստեղ միտեղ գրել եմ, հələ տեսնեմ, այստեղ միտեղ գրել եմ կռիվը առաջինը սկսողը ճշմարիտ է երևում, բայց այստեղ միտեղ կա գրել եմ, մոդս մի խոսքով այստեղ միտեղ գրել էի, կռիվը առաջ սկսողը մաքուր է միշտ թվում, բայց ոսողը գալիս է եւ քննում է ամեն բան։ Մի խոսքով Աստված օրհնի ձեզ։ Մյուս տեղը լավ ուզում եմ մյուս տեղը կարդամ, անցնենք առաջ։ Նայեք Սաղմոս 15:1-2-ում ասում է Տեր, ով կկանգնի քո խորանում, ով կբնակվի քո սուրբ սարում։ Նայեք, ինչ հետաքրքիր որակներ ասում, ով կբնակվի Տիրոջ խորանում, ով կկենա Տիրոջ խորանում, ով կբնակվի նրա սուրբ սարում, նրա ներկայության մեջ։ Ու շատ հստակ ասում է ուղիղ գնացողը, արդարություն գործողը եւ իր սրտում ճշմարտություն խոսողը, սրտի մեջ ճշմարտություն խոսողը։ Սիրելիներս, ոչ թե շուրթերից ճշմարտություն անողը միայն, գեղեցիկ խոսացողներ կան, չէ՞, այս ճտպատ գեղեցիկ, սենց սիրուն, կխոսան, այ բա որտեղ է գրված, այստեղ է գրված, այնտեղ այսպես է գրված, բա մի խոսքով գեղեցիկ խոսացողներ կան, բայց տեսնում ես, եկել են քեզ ծուղակը գցել, ոնց Հիսուսի պես մեկ-մեկ հարցնում են, մեկ-մեկ կնեք, չգիտեմ, չեմ ուզում ոչ մեկի վիրավորեմ, բայց բանը Եհովայի վկաների դիտարանները, որ տեսնում եմ, արդյոք այսպես, արդյոք ու բոլորը հարցեր է, արդյոք ու մի օր անկեղծ եմ ձեզ ասում, մի օր ինձ Եհովայի վկաներից մեկն էր դիտարան էր տալիս, թե ինչ որտեղ դրած էր ու սենց արդյոք ու այս արդյոք հարցի վրա սիրելիներս մի անգամից Սուրբ Ոգին ծննդոցի մեջ սատանան որ Եվային խաբեց հարցով արդյոք չի կարելի ուտել չեք մեռնի միթե կմեռնեք այս հարցը մի անգամից հիշացրեց ինձ Սուրբ Ոգին Եդեմական պարտեզում թե սատանան ոնց հարցով մոտեցավ հարցով միթե Աստված ասեց մի կեր պարտեզի ծառներից Մեն էլ ասում է Եվան էլ ասում է չէ
բոլորից կարաս ուտեսան ու հարցով խափեց ու մեկ մի օր իրոք եմ ասում այդ հարցական արդյոք դուք հավատում եք աշխարհի վերջին դուք հավատա արդյոք ու այս հարցականը միշտ այսպես մի հատ բան ոնց որ սատանական բան լինի էլի այսպես հարցերով մեկ մոտենում են ուրիշ բան որ իրոք անկեղծ մարդու մոտ հարց լինի ասի կարելի է մի հատ այս ինչ բանը չեմ հասկանում էլի ի՞նչ է նշանակում այսինչ այդ հարցերի մասին չեմ խոսում ես դրանք նորմալ հարցեր են բայց այն որ հարց են տալիս კი չեն էլ ուզում լսեն պատասխանը այլ հարցով ուզում են հարցակվեն սա շատ վտանգավոր ասելներս Աստված օրհնի ձեզ մենք պետք է մաքուր սրտով ծառայենք Աստծուն սերը առանց կեղծավորությամբ ու գիտեք հետաքրքիրը որն է ստեղ որ Սաղմոս 15-ի 1-2-ում գրված էր որ ով կկանգնի Տիրոջ խորանում Սուրբ Սարում ով կբնակվի ասում է իր սրտի մեջ ճշմարտություն խոսողը իսկ Հոբի 36-ի 13 ասում է սրտով կեղծավորները բարկություն կդիզեն նայ սրտով կեղծավորները սրտում ճշմարտություն խոսողը կբնակվի Աստծո ներկայության մեջ իսկ սրտով կեղծավորները բարկություն կդիզեն Հոբի 36-ի 13-ն է սրտով կեղծավորները գիտես մեկ շատ եմ ասում ծերներս մեկ ասում եմ միամիտ սխալ իմ համար ավելի լավն է քան աֆերից ճիշտը խորամանկ ճիշտը Սարք է բռնցրել է ինչ որ մի բան սխալ բռնցրել է մի հատ միամիտի կյանքում ու բերել է ասում է հեսա նայ սխալ է ու քարկոծենք շնության մեջ այնա բռնել ենք Հիսուս նայ բայց գիտես անկեղծ սխալը ապաշխարեց բայց խորամանկ ճշտերը բոլորը դատապարտվեցին կոպիտ ասած ասեց ով ուրեն քեզ դատապարտողներ ասեց չկան ասեց ես քեզ չեմ դատապարտում իսկ նրանք իրանց դատաստանի ոնց որ արժանի լինեին մեղավոր էին բռնել կամ այն փարիսեցու աղոթքի պես Աստված ջան ինչ լավ այսպես եմ անում ինչ լավ այնպես եմ անում ինչ լավ այս սրա պես չեմ այս սրա պես ու տեղ ասում է որ արդարացված գնաց նա ով որ դոշը ծեծելով ասում է մեղավոր եմ ես այդ միամիտ սխալը ավելի լավն է քան աֆերից ճիշտը չգիտեմ ուրիշ բառերով ոնց ասեմ սա հալելույա Աստված օրհնի ձեզ Երեմիայի 9-րդ գլուխ 8-ի եւ 9-րդ խոսքի հատվածները կարդամ մահաբերնետ աննանց լեզուն նենգություն է խոսում Բերանով նայեք լսեք ուշադիր բերանով խաղաղություն է խոսում իր ընկերի հետ իսկ իր սիրտը իսկ իր սրտումը դարան է պատրաստում նրան Ունդեղ Աստված բարկանում ասում է սրանց համար ես նրանց չայցելեմ ասում է Տերը կամ մի այսպիսի ազգից իմ հոգին վրեժ չառնի հասկանում ես նայեք նորից եմ կարդում Երեմիայի 9 8 եւ 9-րդ խոսքերը 9-րդ գլուխ 8 եւ 9-րդ խոսքերը Նենգություն են խոսում բերանով խաղաղություն են խոսում իր ընկերի հետ իսկ իր սրտի մեջ դարան է պատրաստում թակարդ է պատրաստում ծուղակ է պատրաստում նրա համար սրտի մեջ կեղտ շուրթերով խաղաղություն որ գոռում են Նույնը Հովանեսի 13-ի 2-ն է, որ ասում է սատանան, հուդայի, իսկ արով տացու, սրտի մեջ էր գցե, որ Հիսուսին մատներ, սրտից զգուշ եղեք սիրելիներս, սրտից զգուշ եղեք սիրելիներս, մտքիդ մեջ երբ որ դնում է, կարաս պատերազմես, կռվես ու հաղթես, հետ մղես, ասես Հիսուսյանով հետից գնա սատանա, բայց երբ որ մտքից Համաձայն եղար ընդունեցիր ասիր հա մի 20 քսակ լավ 20 արծաթ ոսկի կամ չգիտեմ ինչ հարստություն այ կունենամ եթե այսպիսի բան անեմ եթե այս անօրենություն անեմ եթե այս խախտում անեմ 20 արծաթ կունենամ բան այս կոմ հաշվարկը հենց համաձայնվեցիր ընկնում է սրտիդ մեջ
բայց ստեղ հենց պայքարեցիր սրտիդ մեջ չի գնում ու դրա համար ասում է սատանան Հուդայի սրտի մեջ էր գցե որ Տիրոջը մատներ դրա համար էլ հետ չկարողացավ կանգնել Հուդան որովհետև ընդունել էր իր սրտի մեջ որ մատնելը ճիշտ է հետո մատնելուց հետո հասկացավ որ անմեղ այրուն է թափել բայց արդեն քանաներ ասին մեզ ինչ Սատանան տենց է քեզի կդրթի մեղքի քեզի կդրթի անմեղ այրուն մատնելու վերջում կասի ինձ ինչ ամեն Աստված օրհնի ձեզ մյուս տեղն եմ ուզում կարդամ եւ շուտով կվերջացնենք սիրելիներս Ստեղ մի բան եմ գրել ասում եմ սրտով մաքուրը եւ գործով մաքուրը կարող են տարբեր մարդիկ լինեն Կարա գործով մաքուր լինի մարդ, բայց սրտով կեղտոտ, բայց կարա գործով մի փոքր կեղտոտ, բայց սրտով մաքուր, նրանց ավելի հեշտ է շտկելը, սիրելիներս, նրանց ավելի հեշտ է ապաշխարելը, փրկվելը, նրանց մոտ ավելի, որտեղ Աստվածաշունչը խոսում ասում է սրտով մաքուրներ Աստծուն կտեսնեն։ Չի ասում գործով մաքուրները Աստծուն կտեսնեն։ Դրա համար շատ տեղեր ասում է, որ գործով չենք արդարանում, գործով չենք փրկվում, մեր բարի գործերով չի որ փրկվում ենք։ Սրտով մաքուրները Աստծուն կտեսնեն Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Դուք Դավիթի օրինակը կարաք նայեք, մեկ է Սավուղինը։ Նայեք Սավուղը ինչ սիրտ ուներ, Դավիթը ինչ սիրտ ուներ։ Դավիթը ինչ սխալ բաներ արեց, բայց ապաշխարող ու մաքուր սիրտ ուներ, անկեղծ սիրտ ուներ, կանգնում ասում էր, ես եմ մեղքի արժանի, Տեր ջան, ներիր ինձ, ասում էր ավելի լավ անգնեմ քո ձեռը, քան մարդկանց ձեռը, պատկերացնում ես, հալելույա, փառք Հիսուսին, մյուս տեղն եմ ուզում կարդամ, Սաղմոս 7:10 Սաղմոս 7:10 Փառք Աստծուն կներեք հեսա գտնեմ Սաղմոս 7:10 7:10 Հեսա իմ ասպարը Աստված է որ փրկում է սրտով ուղիղներին Իմ ասպարը Աստված է, որ փրկում է սրտով ուղիղներին։ Եվ երկրորդ մնացորդած 16:9-ն էլ ասում է Տիրոջ աչքերը դիտում են բոլոր երկիրը։ Տիրոջ աչքերը դիտում են բոլոր երկիրը, որ զորացնի ում, զորացնի նրանց, որոնց սիրտը ուղիղ է նրա հետ։ Տիրոջ աչքերը դիտում ամբողջ աշխարհը եւ քո անունը կարաստաս սիրտս մաքրիր Աստված, որպիսի զորացնես ինձ Աստված իմ, սիրտս մաքուր թող լինի, որ զորացնես ինձ, որ աչքերդ երբ որ պտտվեն երկրի վրա, ինձ գտնես մաքուր սրտով մեկը, որը կօգտագործես ինձ քո փառքի համար, քո գործերի համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, իմ կոչն է, որ ես ու դու մաքուր սրտով ծառայենք Տիրոջը։ Մաքուր սրտով, սիրելիներս, գիտես, ով որ անկեղծ մեղավոր է, այսպես եմ ասում, անկեղծ մեղավոր է, ավելի հեշտ է իր համար, ավելի հեշտ է նրան ներեն, քան թե որ ծրագրած, խորամանկորեն ուզեցել է ինչ-որ բան, աֆերիստությունով ինչ-որ բան գործ առաջ տանի, նրան մարդը դժվար է ներում, նրան բարկությունը ավելի է գալիս մարդու այդ տվյալ անձնավորության վրա։ Աստված օրհնի ձեզ, իմ կոչսա ուղես ճանապարհիդ մեջ քո սիրտը։ Անկախ նրանից ինչ բաներ ես անում, դրդապատճառներդ մի փոքր քննի Հիսուսի հոգով, Աստծո հոգով քննի քո դրդապատճառները։ Այս վերջերս մի եղբոր հետ էինք խոսում, այս եղբայրը մեր վկայում էր, ասում է գիտես ինչ, մի օր մեկին բռնեցի, ծնունդը շնորհավորեցի, մեկի ծննդյան օրն էր, ծնունդը շնորհավորեցի, ասում է Աստված հարց տվեց ինձ, ասեց, «Էս ինչի ես իր ծնունդը շնորհավորում»։ Այտենց որ ասի հանդիպել է թե չէ, ուղղակի ուրիշ երկիր է, երկրում է,
ու հենց հետաքրիր էր Սուրբ Հոգի խոսում է ու ինքը վկայում էր ապաշխարել է ինքը ու վկայում էր ասում է գիտես ինչ երբ որ ես նրա ծնունդը շնորհավորում եմ Աստված հարց տվեց ասեց ինչի ես իր ծնունդը շնորհավորում ոչ ճանաչում ես այտենց ոչ շփվել ես ուղղակի ծանոթներ որպես հոգևոր sense բաներով ու ասում է ինչի ես շնորհավորում ու ես քննեցի իմ սրտի դրդապատճառը գտա բռնացրեցի որ այ երբ որ ես գնամ այդ երկիր դիմավորող չլինի ինձ իրան ասեմ գա դիմավորի պատկերացրու ու բռնցնում է սրտի դրդապատճառը Սուրբ Հոգին նորմալ է ծնունդ շնորհավորելու ու լավ է դաժե վատ է որ չես շնորհավորում բայց երբ որ քո դրդապատճառը որ քեզ գան դիմավորեն այդ երկիրը ասնես հանգարց այրոպորտում մարդը ինչ կարա մտածի էլի բայց տվյալ մարդը ուր էլ գնան խնդիր չի կդիմավորեն ուղղակի վկայում էր ասում է դրդապատճառ ու ես ապաշխարեցի ուղեցի հասկանում եք ծերներս արեք մաքուր սրտով ապրենք մաքուր սրտով քայլենք եւ խնդրում եմ ձեզ ամեն քայլի մեջ ինչ էլ որ անեք ես ինքս ծառայությունների մեջ գիտես ծառայությունների մեջ այսպիսի բաներ կան աղքատներ կան հարուստներ կան հնարավորություն ունեցողներ կան հնարավորություն չունեցողներ տարբեր մարդիկ կարան լինեն ալկոհոլիկ թմրամոլ հանցագործ եւ այլն ես իմ սիրտը միշտ ուղղել եմ հանկարծ ու հանկարծ այն անտուն թափառականին կամ այն փողատեր թմրամոլին կամ ալկոհոլիկին երբեք հասկանում ես դրդապատճառների պատճառով երբեք լավ ու վատը չանեմ ոչ այո կարող է նա այս հացը ուտի նա այս հացը չուտի այո կարող է նա այս մեքենան սիրի այս մեքենան չսիրի այո տարբեր կարող է իրանց մեջ տարբեր բնավորություններ լինեն բայց մեր մոտ սիրելիներս պետքա դրդապատճառներ չլինեն լավի ու վատի Աստված օրհնի ձեզ սիրում եմ ձեզ օրհնում եմ ձեզ սրտանց ծառայեք սիրով ծառայեք Աստծուն առանց կեղծավորության թող սերը լինի առանց կեղծավորության մեր կյանքերում Հիսուս Քրիստոսի անունով աղոթենք տանք Տիրոջ ձեռքերի մեջ եւ բոլոր կարիքները ովքեր որ գրել են ովքեր որ իրանց թմրամոլների ալկոհոլիկների բանտարկյալների համար կարիքներ են գրել հիմա նորից միաբանվենք աղոթենք իրանց ազատագրման ու փրկության համար Սիրելի Աստված ջան միանում ենք քեզ միանում ենք քո հոգով եւ խնդրում ենք որ դու պատասխան տաս բոլոր քույրերիս եղբայրներիս կարիքներին բայց պատասխանես քո կամքի համաձայն պատասխանես քո ողորմությունով եւ ոչ թե քո բարկությունով ներես ու սրբես թմրամոլը դարձի գա փրկված լինի ալկոհոլիկը դարձի գա փրկված լինի Խնդրում եմ քեզ Տեր իմ Աստված, անգամ որոնց համար որ աղոթում ենք միգուցե երբեք երկրի վրա նրանց չհանդիպենք էլ, բայց խնդրում եմ քեզ երկնքում փրկված տեսնենք նրանց Տեր Հիսուսի անով, սիրում ենք քեզ, բոլոր կարիքները բերում ենք քո առաջ, քույրերիս եղբայրներիս արցունքները, որ իրանց մեղավորների համար թափվում է գիշեր ցերեկ, բերում ենք քո առաջ, խնդրում ենք որ պատասխանվի քեզանով ու քո կամքով, սիրելի Հիսուս Օրհնում ենք քեզ, փառավոր Թագավոր Հիսուս, դու կարաս, դու կարող ես, բժշկիր Տեր իմ Աստված կորոնավիրուսով հիվանդներին, բժշկիր ջերմություն ունեցողներին, բժշկիր նշանները ունեցողներին Տեր, ովքեր որ այդ վիրուսի նշաններ ունեն, թող քո կամք գա մեզ վրա, մեր երկրի բնակիչների վրա, եւ մեր երկիրը քո ողորմությունը վայելի, քո բժշկությունը վայելի եւ պաշտպանված լինի մեր երկիրը, մեր հայ ժողովուրդը, մեր ազգը ու մեր երկրում բնակվողները քո օրհնությունը տեսնեն ու դա երևացող լինի Տեր քո օրհնությունը այս երկրի վրա քո ձեռք այս երկրի վրա օրհնության համար Տեր երևացող լինի զգալի լինի հալելույա օրհնում ենք քեզ բանտարկյալը շուտով բանտից դուրս է գալու չմոռանաք վկայեք ես չգիտեմ ով աղոթում իր կալանավորի համար բայց ես մարգարեանում եմ որ քո կալանավորը Հիսուս Քրիստոսյանով շուտով դրսում է լինելու եւ դու վկայելու ես գրելու ես որ իմ կալանավորը այլևս բանտից ազատ է արձակվել գաղութից ազատ է արձակվել եւ այժմ ազատության մեջ է միայն պահիր ազատությունով կալանավոր պահիր փրկությունը պահիր Աստծո հետ հարաբերությունները որ այլևս երբեք այդ բանտը չվերադառնաս Հիսուս Քրիստոսյանով եւ եթե վերադառնանք էլ մենք բանտ
Միայն Քրիստոսի անվան համար թող լինի, ոչ թե անօրենությունների համար։ Հիսուսի անով շնորհակալ եմ Տեր ջան։ Աստված թող օրհնի ձեզ, փառավորվի ձեր կյանքերում, խոսքի մեջ եղեք, կարդալու աղոթքի, հոգու մեջ, շփման մեջ եղեք Տիրոջ հետ։ Թող Աստված օրհնի ձեզ։ Սիրում եմ, օրհնում եմ ձեզ։ Մյուս երկուշաբթի նորից կունենանք ուղիղ եթեր։ Կգրեք ձեր կարիքները, մենք կմիաբանվենք մեր բանտերի ծառայությունով, վերականգնողական կենտրոնի ծառայությունով եւ կաղոթենք ձեր բոլորի կարիքների համար, ծերներս։ Չհուսահատվեք, մինչև վերջ աղոթենք, ալկոհոլիկը քեզանով կտեսնի լույս Հիսուսի ավետարանով։ Թմրամոլը կտեսնի լույս քեզանով, քո ծառայությունով, քո աղոթքներով, Տիրոջ ավետարանով։ Տերը սպասում է աղոթքների, մեղավորների համար։ Մի դադարեք նրանց համար սրտանց աղոթելը Հիսուսի անով։ Ստեսություն ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Ամեն։